ջան, հարցած։ Ես ոչ թե հույս ունեմ։ Օրերկարանում լիագումար նիստի ժամանակ 44 Դու օրյա էլի ուշադիր չես։ Դուք ասում եք, որ ուղարկել եք Ամենակարևոր ձեռքբերումը դա զեկույց ունենալն է։ Նպատակը ո՞րն է, զեկույց ունենալը։ Մնացած իրավական այս բաները դրանք քննարկման նյութ են, բայց ունենալով զեկույց, որտեղ զեկույցը եթե չլիներ, առաջի բաժին ի՞նչն է գնացել։ Զեկույցը։ Տեղյակ չեղավ զեկույցում ինչ է։ Չի լսում ինձ։ Հիմա բոլոր հնարավորությունները կան, թույլտվություն ունեցող ցանկացած անձ, նաև լրագրող, եթե ունի գաղտնիության թույլտվություն, կարողանա օգտվել դրանից, բայց խնդիրը դրա մեջ չէ։ Լրագրողը ինչպես պետք է գաղտնիության։ Այո, մենք ուզում ենք, որպեսզի Վաղը ժամը 1:30 կգասի մոտ, ես քեզ կբացատրեմ։ Կբացատրեմ հաստատ։ Հիմա ես բայց չգիտեմ, դա այդ ոնց են գնում, որովհետև կանոնակարգ օրենքի պահանջը հստակ էր։ Եթե կա զեկույց ուղարկում ազգային ժողովի նախագահին եւ ազգային ժողովի նախագահը որոշում է իր հաջորդ կանգառը։ Հիմա ազգային ժողովի նախագահը այդ որոշումը կայացրել է եւ ուղարկել է գաղտնի մաս։ Դա էլ է նորմալ, ինքը գտնում է գաղտնի մասում։ Այ հետո գաղտնի մասից ոնց պետքա դա հանրային ընկալման մեջ իր ճանապարհը անցնի։ Այդ է խնդիրը, որտեղ այնտեղ ես մտածում եի բացմած, փակմած, բայց դա լիագումար նիստի քննարկմանը, որտեղ ես հարցերին կպատասխանեի, կգտնեինք այդ լուծումները։ Հիմա ես կարևոր բաներ եմ էլի ասում։ Ամենակարևորը զեկույցն է, որը գտնում է գաղտնի մասում։ Ես ուրախ եմ, որ երրորդ մեծ նախագիծն է, որ իմ գլխավորությամբ տեղի է ունեցել։ Դա մարտի 1-ի փաստավակ խմբի զեկույցներն են, դա քառօրյա պատերազմի զեկույցն է, 44-օրյա պատերազմի զեկույցը։ Ես կարծում եմ, այն խմբերը, որ ես ղեկավարել եմ, նրանք թողել են մնայուն արժեքներ, փաստարկների հավաքագրում, որը որ մեծ արժեք հայրանից ներկայացնում դասեր քաղելու առումով։ Մարտի 1-ը փառքասու միեդի որոշման միջոցով հնարավոր եղավ վստահաբար ասել, որ մարտի 1-ը բացահայտված։ Պարոն Քոչարյան, բաց Եվ սպասում եմ հաջորդ թիվ։ Հիմա խոսքը գնում էր հոկտեմբերի 27-ի հետ կապված, 27-ի մասին այստեղ բազմաթիվ հարցադրումներ եղավ,